Եվ նորից մեր մոտ գոլդը, այս 9-րդ ԼՊ-ի առաջին գոլդն է։ Իմ հետ է Գևը, Հովոնալը, Էլովայի մեջ։ Արա, այս ես ո՞ կայնացա մտակ առաջին, ինձ խփին։ Մեր բազայ ծաղկոմը, վերևը, լավ ռեսպա երևի։ Ավդ քան է լավը չի, բայց դա։ Արա, Հովոնալ գնա մի։ Արա, ի՞նչով են արա։ Արա, ես… Արա, դա բրումով եկան։ Ուրեմն նոբես Ռուբեն Գետավետիսյանը արա։ Հələ, շնորհում ենք Պրոգ Վինուտի։ Եվ նայում ենք հաջորդ գոլդը։ Հայ, լավ, դա մեր փոխումա։ Հա, տեսա, տեսա, թող ինձ խփեն, թող ինձ խփեն։ Էմ, թարսա, ապե, չեն խփում ինձ։ Ես էլ նույնպես։ Տղեք ով կարա օգնի, ես ուտեմ։ Ուրեմն։ Լավ, ոչինչ։ Ո՞նց է։ Ես էլ խփել եմ ինձ։ Մեր ուզում եմ ցավում։ Ուր դեպո։ Ալա, հասկացա, քեզ եմ իմացա։ Արի գնես այն ու։ Արա, արի վրես խփին արա։ Դվայնայ գոլ կարոջի։ Ուտում այսի կոյլա 57 92 35։ Հիմա նայում ենք որդի այդ երկրորդ տոշը։ Նա հաջորդ գոլդը սուս մնա արա։ Տղեք որդի արա, որ կոմնա։ Այն է, արդեն եմ նում առաջը։ Որդ է։ Արա չես տեմ։ Դեվ ջո։ Դեվ։ Արա ու նուբ է։ Ապտե հասեք տղի։ Իննա, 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 իննա։ Ֆոնդ։ Արա լավ ես ի նուբը Ռուբեն Գետավետիսյան արա։ Շնորհավորում ենք Ահմադով, դու բավջե ձենդ կտրի։ Եվ նայում ենք հաջորդ գոլդը։ Իսկ մեր մոտ գոլդը, իմ հետ է Նագիբատը հարը։ Բայց։ Ահա։ Այնա արդեն վիլիկի սկիլը ողքեվորվել է, ուզում այն սխփած լինի։ Մակտենան կողում։ Հավորի թազական։ Էսա, էսա նա ես եմ խփելու իրան չորտքի։ Դե տենց ա ուզում, թող տենց լինի։ Այդե։ Ոչինչ, մոտս լագ է։ Ֆունդ։ Ֆունդ, վեկալումա բելա 36-ը։ Շնորհում ենք նրան եւ նայում ենք հաջորդ գոլդը։ Մոտ գոլդը շում աշխարհում իմ հետ Սուրան ու Բեսմերտնին։ Ռուջան ծնունդի սարտին ձողքում է, չէ՞։ Հա, հա, ծնունդը համել իրան շնորհավորեք կոմենտներում, այսօր իր ծնունդն է։ Չխփես Սուրո, Սուրո չխփես։ Որդ է, որ բայց։ Արի տակս, արի ստե, արի ներքև, ներքև, չի, հենա իշխումա ներքևի չարում։ Արի։ Արի։ Տանում եմ արդեն։ Գնա։ Սա կասի իջել եմ արա։ Կախես մոտս։ Որա ոնց իմ գլխից արա։ Ուտում է Նիկետ կետ 23, շնորհում ենք։ Ծալա իմ գլխից։ Քո գլխից։ Եվ նայում ենք հաջորդ գոլդը, կամ էլ սպասում ենք։ Դե տեղա, դե հուրա։ Եվ մեր մոտ նորից գոլդը, շում աշխարհում, իմ հետ է Ալենը, Սուրոն, Մենչը, Վահեն, Էլով կա, տղե Կեյդոն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ոչխար։ Որտե՞ղ է տղեք։ Հիմա ո՞նց։ Արա ո՞րտ է այս։ Ալավ ես մոտավորապես իմացա։ Է, ես ամենակյան բեստ վիզազատը յաշի։ Ես զղկտվում եմ ամենակյան բեստ, շնորհավորում ենք նրան։ Շնորհավորում ենք նրան։ Աբրի սազից։ Եվ նայում ենք հաջորդ գոլդը, կամ սպասում ենք։ Մեր մոտ գոլդը Սանդալ աշխարհում, իմ հետ Սուրենը։ Բարևձեր։ Մենչը։ Բարի առավոտ։ Վահեն։ Բարև ձեզ։ Տղեք, ասեմ որտեղ է։ Էսա Թոմիկի։ Ապե, ստեր սամա եմ էլ։ Չեմ ասում։ Ստեղ հայտնվում է թե ինչ արվում։ Ապե, ռեսպս հավայի ռեսպա։ Ծուր քեզ եմ թողում, ռեկալ։ Ոչինչ չես։ Արա դե ինձ թող, հայկելի անան դե։ Հալա շնորհում ենք Արմենակյան բեստին կամ Սուրոյի բոլորին։ Ուրեմն մեր նախ ախպերն ինչը։ Եվ նայում ենք հաջորդ գոլդը։ Եվ նորից մեր մոտ գոլդա նույն աշխարհում, այսինքն Սանդալ աշխարհում։ Էլի իմ հետ է նույն տղեկը։ Տղեկ, եթե իմանաք Տոշկեն որտեղ է, ասեք, էլի։ Ա Ռուբան բանամ։ Լավով կարի չէ։ Սաբոտայի որտեղ է գոլ։ Լեգանալ, մեղանալ չունի։ Սիլնի թող, ինչ է։ Ապա հենա արդեն ննում է, ես գնացի։ Ապա տղեկ, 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 այնց արի ես առնեմ, էլի։
Ուտում է էլի արմենական բեստը, ապա էլ դա հետը չեմ խոսքսել։ Արա մի ուտար եմ ես, տղեք ճան օգնեք, ես վեկալ եմ էլի։ Բարի բերքի ու ռոպտի չում։ Տղեք սպասեք, ես կթարնեմ ստուզ։ Նենց հարեք վիլիկին ինչ խպի էլի։ Նենց հարեք ես չում։ Ինքը աբիշնի կա։ Ինչ հանի։ Շնորհավորում ենք նրան և սպասում ենք հաջորդ գոլդին և նորից մեր մոտ գոլդը նույն աշխարհում սպասեք գրաֆիկան վրացի մեջ միասեմ ըհը ցենտը վերևից թե ներքևից հա այս կխփեն երևի որովհետև մի ուտար եմ պլյուս փլագով կարան վեկալ եմ, ող ոնչ թողի, լավ ուտումա տիկո արդուրը, այսինքա վայ, շնահավորում ենք նրան և սպասում ենք հաջորդ գոլդը, և մեր մոտ գոլդը ծիշինը աշխարում, բանը գիտեք որ դեղա տղեք, հա իմ հետա մեկ էլ սամոն, մոստի տակը, ապեք կթողակել ինձ աղբերական Հալար ճոգի Մոստի տակ ուրդ է Սպասի, ես այսի հերել ու ապը Որո Հիմնա Հիմնա, ոյ Չոն Որո Հիմնա Հիմնա, ոյ Չոն, որ ինչ սիրու վեկալեցի Այսերը համար կարել լայք դնել, սեզ մեծ սիրուն լայք, մենակ տենակ ինձ սիրուն վեկալեցի։ Ավ, շնորհակալություն, պոզրավլենյան գրեք կոմենտներում, և սպասում ենք հաջորդ գոլդը, վերջապես, և մեր մոտ գոլդը կարդեր աշխարում, ես անգամ մենակ չեմ, բայց դե Skype-ը անջատվեց է, միտ ինչ անենք, ուրեմն թաքնվենք, որ մեզ խփեն, սա է մի կլղելու է, լավ, որտեղա, ուժ է ունենք, սյո, սա մի նշունենք, թող խփեն, և, ուտումա ռաֆը հավուրը, բծին էր գոլդը, լավ շնահավորում ենք մեր աղբորը, և սպասում ենք հաջորդ գոլդին,